հիմնագրել են քաղաքի համարձակության։ Գիտեք, համարձակությունը անկախ ժողովրդական խոսքը կա, ասե համարձակությունը քաղաքի կեսն է։ Մեկ ուրիշ խոսքս է, ով չի համարձակում, շամպայն չի խմում։ Այսինքն իր հաղթանակի շամպայնը չի խմում։ Մենք իհարկե շամպայների հետ գործ չունենք, բայց հաղթանակի պտուղը Պերգրանկը վայելել է մեր բաշխին ու մեր ժառանգությունը։ Ու գիտեք, իրականում համարձակությունը շատ կարևոր գործոն է, որ նրան մենք մեր կյանքի մեջ պետք է ունենանք։ Ու ինչու համար էս պատկանը վերցրեցի մի հրաշալի Աստծո ծառայից մի անմիանալի խոսք արտացի, որը հետո կմեջ բերեմ ձեր համար, մեկի մի հատ խոսք, որ ճամբարներին 18 Աստծո ծառաներից մեկը սա, որի վրա կան էլ ես շատրություն չէի դարձրել, առակած գրքի 28-րդ գլխի առաջի համարը, որի մեջ գիտեք, մենք հետաշկի մի անհամար կտեսնենք։ Սողոմոն թագավորը հետևյալն ասում, առակած 28-րդ գլուխ առաջի խոսքը, «Անբարիշտը փախչում է առանց մեկի հալածելու»։ Մենք կտեսնենք մի հատ հարգանություն, անբարիշտ մարդը ինքը կփախչի առանց որևէ մեկի հալածան ունենալուց։ Ինքը կփախչի, որովհետև իր կյանքը լցված է վախով, ինքը վախերի ու տագնապների մեջ է, ինքը կաշխատի ամեն ինչ ենք նրան պաշտպանելու համար, ու Աստծո խոսքը ասել է, «Անբարիշտը փախչում է առանց մեկի հալածվելու»։ Բայց աշտարները առյուծի պես ավահով են։ Մենք կտեսնենք մի հզոր խոսք, աշտարները Քրիստոսի արժանով աշտարացված մարդիկ առյուծների պես ավահով են։ Գիտեք, հետաշկի ես պատկամախոսը, որակ փոխանցեց պատկամը, երբ որ ես համարը կարտած, ինքը անգլերենի մեջ ավահով բառի փոխարեն գրված է, աշտարները առյուծի պես համարձակ են։ Գիտեք, հետաշկի, երբ որ դու կաբրիս աշտարության մեջ, կաբրիս որպես Աստծո զավակ, կարևորը որպես դու առյուծի պես համարձակ ես։ Էլիս մեկ օրը չի վախենա առյուծի պես, էլիս մեկ օրը չի վախենա խիզախելուց, չի վախենա ինչ որ քայլ կատարելուց, ինչու համար, որովհետև դու աշտարացված ես Քրիստոսի արյունով։ Ու սա մեր ամեն մեկի օրհնությունն ու ժառանգությունն է, որի համար մենք կանչված ենք այս օրհնության մեջ լինելու համար։ Կուզենամ, որպեսզի ամեն մեկը նայեք ձեր կյանքի մեջ եղած այն մտահոգություններին, այն խնդիրներին, որոնք որ կան ձեր կյանքում։ Ինչու համար ես թույլ տվել, որպեսզի վախը բնակվի քո կյանքի մեջ։ Վախը անբարիշտների կյանքի մեջ որ իրավունք ունի, աշտարների կյանքի մեջ վախը իրավունք ունի։ Ինչու համար, որովհետև մենք հզոր Աստված ունենք, որովհետև մենք ունենք Աստված, ով մեզ փրկել է, մենք ունենք Աստված, ով մեզ աշտարացրել է, մենք ունենք Աստված, ով մեզի կպահե ու կառաջնորդե։ Ու Աստծո խոսքը շատ հստակ ծերի կշեշտադրել, աշտարները առյուծի պես թե ավահով ու թե համարձակ են։ Դու կաբրիս ես աշտարության մեջ, թե չէ, քանիս դու կհավատաք, որ Հիսուսի արյունով աշտարացված եք դու, եթե կհավատաք, ձեր ձեռքերը բարձրացեք, Աստծո խոսքը հետևյալը կսե, աշտարները առյուծի պես ավահով են։ Գիտեք, իրականության մեջ գումարը չէ, որ ավահովություն կբերե։ Իրականության մեջ հարստությունը, մարդկային հեղինակությունը չէ, որ նրա ավահովություն կբերե։ Ավահովություն բերող այն աշտարությունն է, որ նրա մենք ունենք Քրիստոսի արյան միջոցով։ Ու այդ աշկի եսօր առավոտ, երբ որ ակաղոտեի, սկսեցի Աստծուց կողանալ, որ Աստված կանչել է ինձ իրան ծառայելու համար, ընտրել է ինձի, հետո գիտեք շատ անգամ, երբ որ մենք ասենք, «Տեր, շնորհակալ եմ, որ դու ընտրել ես ինձի», դուր մեջ մի ամ կարևոր բան շեշտադրություն կա նաև, որ ինչ որտեղ Տերը ընտրել է ինձի, գուցե արժանիք է տեսե ընտրելու համար, բայց հետո սկսեցի աղոտել, «Տեր, շնորհակալ եմ, որ դու ոչ միայն ընտրել ես ինձի, այլ նաև կդել ես ինձի. Ես կորած էի, ընկած էի ու դու կդար ընձի, դու կդար ընձի քո ավիտենական սիրով ողորմությունով, հետո դու ընձի կդնելով ընձի ընտրեցի քո գործիդ համար, ու այս ամենը իմ և քո համարձակության պատճառն է, ինչու համար, որովհետև Տերը կանչել է մեզի, Տերը կդել է մեզի, Տերը ընտրել է մեզի, Տերը կապնեցրել է մեզի, Տերը աշտարացրել է մեզի, ու Տիրոջ խոսքը հետևյալն է ասում, «Աշտարները առյուծի պես համարձակ են»։ Մեկ խոսք, որ նրա շատ կբավ սրտիս Աստծո ծառաներից մեկը գործածել է խոսքը, գիտեք, հետաշկիր է, ինքը հետևյալը կսեր, համարձակությունը մի առաքինություն է, որ նրա պետք է ոչ միայն պատերազմի և հատուկ իրավիճակների ժամանակ, այդ ամենօրյա առօրյա կյանքում այդ համարձակությունը պետք է մեզի ճիշտ որոշումներ կայացնելու և հաղթանակների բերգրանքը վայելելու համար։
Գիտեք, շատ անգամ մենք նայենք համարձակություն, ինչ է համարձակություն, մենք նայենք այն հերոսներին, ովքեր համարձակության քայլ են երել, մենք նայենք մեր պատմությանը, ովքեր համարձակության կանգնել են թշնամու առաջ, մենք նայենք Աստվածաշնչին, գնայենք Դավիթին, գնայենք Գեդեոնին, գնայենք Դանիելին, ով չվախեցավ առյուծների քումբը գնելուց ու նման Աստծո ծառաների, ու մենք մտածենք, համարձակությունը միան առաքինություն է, որ գուցեն կյանքիս մեջ ընտանել երկուսից երեք անգամ դիտարձևորվի։ Բայց իրականության մեջ համարձակությունը միան հատկություն է մեր կյանքի մեջ, որը Տերը տվել է, որ մենք ամեն օր պետք է կործացենք, ամեն օր համարձակության քայլ պետք է դարենք, ամեն օր մեր որոշումների մեջ դերնի համարձակությունը, ամեն օր մեր քայլերի մեջ դերնի համարձակությունը, ու մենք ամեն մեկս ունենք կարիք մեր որոշումներում, մեր նպատակների մեջ համարձակության առաքինությունը ամեն օր դրսևորելու։ Ոչ թե ժամանակակար ժամանակ, ոչ թե պատերազմական իրավիճակում, ոչ թե հատուկ պահերի մեջ, այլ ամեն օր այս առաքինությունը մեր կյանքի մեջ դրսևորվի։ Եթե որ մենք նայենք Տիրոջ խոսքին առակած կրկի մեջ, մենք կտեսնենք, առյուծը եշպետ չի դատարում համարձակ լինելուց։ Ինչու համար, որովհետև իր տնությունն է, ու ինքը ամեն ժամանակ համարձակ է, դու եսպես չես կարող տեսնել հետևյալ վիճակի մեջ առյուծին, երբ որ իր վրա կհարձակվի, ինքը համարձակ է, բայց ինքը կվախենա անդառնալի։ Ոչ, ինքը միշտ ունի այդ հաղթությունը։ Մենք որպես Աստծո զավակներ ամեն ժամանակ այդ համարձակության առաքինությունը, այդ հաղթությունը մեր կյանքերի մեջ է, ու մենք ամեն ժամանակ ունենք կարիք դրսևորելու, ունենք կարիք ճիշտ ձևով քայլ կատարելու մեր բոլոր գործերի և նպատակների մեջ։ Այսինքն համարձակությունը մի առաքինություն է, որ նրա ոչ միայն հատուկ ժամանակներում պետք է դրսևորվի, այլ ամեն ժամանակ պետք է դրսևորվի։ Կարող ես ասել ամեն ժամանակ, ամեն ժամանակ, ես ամեն ժամանակ համարձակ եմ լինելու, ես ամեն ժամանակ համարձակ եմ լինելու։ Ինչու համար, որովհետև Տերը աշխարացրել է ինձ, որպեսզի առյուծի պես համարձակ ու ապահով լինեմ, ու սա մեր ամեն մեկի կոչումն է։ Գիտեք, շատ անգամ մենք մտածենք, ես շատ անգամ այս հարցը կվերցնեմ մեր ու մեր երեխեքի փոխհարաբերության մեջ, երբ որ մեր երեխեն ինչ-որ մի դժվարության մեջ է, մենք աջակցենք իրան ու կօգնենք իրան եսպես չենք ասել, ոչինչ, շատ խելոք դնա, երբ որ այդ հարցակին քո վրա դու փախի իրանից, երբ որ դժվարության մեջ ես, կորչունից մտնել այդ դժվարության մեջ, արի տուն մտի մարճակալի տակը ու սպասի նաև ճիշտ տեղի կունենա։ Գիտեք, մենք մեր երեխեքին եսպես այդ բանը չենք սորվցնել։ Ոչինչ, համարձակ եղի, չկոտրվիս, չվախենաս, ամեն ինչ լավ է լինել, այսինքն մենք ամեն ժամանակ կքաջալերենք, ու Աստված ինքը նույն քաջալերանքը ունի մեր համար, Աստված ինքը նույն քաջալերանքը ունի, ու այդ պատճառով իր խոսքերը, իր մաշկարյական խոսքերը կհասցնեն մեր ամեն մեկին, ու մեր ամեն մեկին կբնութագրեն հետևյալ կերպ. աշտարը առյուծի պես համարձակ է։ Գիտեք, երբ որ ես սկսեցի նայել համարձակության կետերին Աստվածաշնչի մեջ, կարելի է հայջուրավոր ու հազարավոր համարներ կան Աստվածաշնչի մեջ համարձակության մասին, համարձակության գործելու մասին, համարձակության առաջ շարժվելու մասին։ Հետաքրքիր է, երբ որ մենք նայենք Հիսուսի կյանքին, մենք կտեսնենք Հիսուսը ինքը թեև գիտե որ իր վերջ խաչելությունն է մարդու մեղքերի համար, բայց ինքը իր պատկանի մեջ, իր խոսքի ու իր ծառայության մեջ համարձակ էր։ Երբ որ մենք նայենք Հովանու ավետարան 7-րդ գլուխ 26-րդ խոսքը, մենք կտեսնենք Հիսուսի մասին բնութագիր, որ ինքը համարձակությամբ կխոսեր։ Երբ որ նայում ենք Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ 20-րդ խոսքը, տեսնենք հետևյալը. Հիսուսը իշխանությունով կխոսար։ Մենք կտեսնենք Հիսուսի ունեցած հատկանիշներից մեկը, ինքը համարձակ էր ու ինքը իշխանությամբ կխոսար։ Գիտես, միևնույն է, ինքը գիտեր, գալու է ժամանակ, որ իրան այդ ժողովուրդը բռնելու են և խաչի վրա են կամելու, որովհետև Աստծո կանքն է այդ ամենը, բայց այդ ամենի այդ մեկտեղ ինքը ոչ թե կոտրված էր, ոչ թե վախեցած էր, այլ ինքը համարձակ էր, ինքը իշխանությունով կգործեր։ Գիտեք, մենք ամեն մեկս ունենք կարիք Հիսուսի օրնագիծ մեր կյանքերի մեջ վերցնելու համար, մենք ունենք կարիք իշխանությունով գործելու,
մենք ունենք կարիք համարձակության խոսալու, մենք ունենք կարիք համարձակության բարդայդելու մեր մտքերը, մենք ունենք կարիք համարձակության խոսելու Տիրոջ խոսքը, համարձակության կանգնելու այն ճշմարտության վրա, որ Աստծո կամքի մեջ է, այն ճշմարտության վրա, որին մենք պետք է հնազանդվենք։ Եթե որ մենք համարձակության կանգնենք, իրականում Աստծո շնորհքը ավելի ավելի կավերնա մեր կյանքերի մեջ։ Գիտեք, հետաշտիր է, գուցե մտածեք, թե Հիսուսը ինքը Աստծո որդի է, ինքը թե երկրի վրա մարդ էր, բայց ինքը Աստված էր, այդ պատճառով էր իր մեջ համարձակությունը, բայց արեք շարունակենք նայել ուրիշ Աստծոցառաների։ Գործ կառակելով 14-րդ գլխի 3-րդ խոսքի մեջ, մենք տեսնենք հետևյալը. Պողոսը ինքը խոսում էր ամեն համարձակությամբ աշակերտելով մարդկանց։ Ինքը հետանոցների մեջ էր, ինքը համարձակությամբ խոսար։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք խոսանք Պողոսի համարձակության մասին, մենք ուղղակի միջավայրը չենք պատկերացնել։ Երբ որ դու քրիստոնյական աշխարհում ես, քրիստոնյական ընտանիքի մեջ, երկրի մեջ, ու խոսաս Հիսուսի մասին, շատ դյուրին է մարդկանց համար, շատ ընկալելի է իրանց համար, իրանք կարող են չընդունել, բայց ես պետք է չեն արդարգել։ Իրանք գուցե հավանություն չտան ու խոսքերի, բայց ես պետք է չեն հակառակի, ինչի համար, որովհետև իրանք են քրիստոնյան։ Բայց առաքյալ ինքը կմտնեն հետանոցների մեջ, այն հետանոսական աշխարհի մեջ, որի մեջ մարդիկ կուրկերի կպաշտեին, որի մեջ մարդիկ կայսրի կպաշտեին, տարբեր աստվածներ ունեին, ու ինքը համարձակության կսովորեցներ Հիսուսի մասին չվախելալով, ու սա իրականում ուրիշ համարձակություն է։ Այսինքն միջավայրը մթնոլորտը լրիվ ուրիշ է, ու առաքյալ ինքը այդ մթնոլորտի մեջ համարձակության կխոսեր։ Գիտեք, շատ անգամ ու շատ քրիստոնյաներ, երբ որ մեկը հիվանդ է, անգամ իր մտերիմ մեկը, իրանք ցավացեն տարբեր բառերով կուզենան օգտակար լինին, բայց երբեք չեն համարձակվի խոսալ Հիսուսի մասին, ով կարող է բժշկել, երբեք չեն համարձակվի աղոթել Հիսուսի անունով, ով կարող է բժշկել, ինչու համար, որովհետև իրանք կյանքի մեջ կան վախեր, թե իրանք շատ կաղոտեն ու հաճախակիկ մտածեն, թե ես կաղոտեն, ինչու համար Տերը չի լսե իմ աղոթքս, Տերը կլսե քո աղոթքը, բայց քո վախերը թույլ չեն տալիս, որպես դու ունենաս աղոթքի պատասխանը, երբ որ քեզի վախը կպահե ինչ որ մեկին ավետարան քարոզելուց, երբ որ քեզի վախը կպահե ինչ որ մի հատ հիվանդի համար աղոթելուց, երբ որ քեզի վախը կպահե համարձակության աստվածային ճշմարտությունը դավանելուց, այդ նույն վախը կարգիլե քեզի քո աղոթքի դողտությունը ունենալու մեջ։ Բայց երբ որ դու համարձակ ես, երբ որ դու քայլ կկատարես, հոգևորապես դու այն ամեն փակ դռները կբացես աստվածային օրհնությունը քո կյանքի մեջ ընդունելու համար։ Գիտեք, համարձակությունը կուզենամ նաև ակնարկել մինչև առաջ անցնելը, երբ որ ես խոսամ համարձակության մասին, ես չեմ խոսա աշխարհի սանձարձակության մասին, ես չեմ խոսա աշխարհի այն հոգու մեջ եղած համարձակության մասին, ով որ անբարդավարությամբ իր եսի կանգը նոր առաջ կտանի, այն համարձակությունը, որի մեջ կա անբարդավարություն ու եսի կանգ, կա շահադիտական նպատակ, այդ համարձակությունը աստվածային չէ, բայց այն համարձակությունը, որի մեջ կա հանուն ճշմարտության կանգնել, հանուն աստվածայինի կանգնել, հանուն այն հեղինակության ու այն դիրքի, որ աստված շնորել է քեզի որպես աստծո որդի կանգնել, այդ համարձակությունը օրհնություն կբերե քո կյանքի մեջ։ Արեք նայեք աստծո խոսքին մեր ուրիշ դրվագի մեջ, Եփեսացիների 6-րդ գլխի մեջ, 20-րդ խոսքը, մենք տեսնենք նույն Պողոս առաքյալին, ով բանդի մեջ է, ով բանդարկված է, ով կապանքներ կկրես, բայց ինքը նորից ու նորից կխոսա հետևյալի մասին, որտեղ է տայից համարձակությամբ ճշմարտությունը խոսալու համար։ Ինքը բանդի մեջ է, իր ձեռքերը գուցե շղթայված էին, բայց ինքը կխոսա համարձակության մասին, որպեսզի համարձակության ավետարանը հրճագե, համարձակության ավետարան չի գործը գործե, ճշմարտությունը հրճագե։ Գիտեք, շատ անգամ մենք մտածենք, թե Պողոսի կյանքի մեջ, երբ որ այս ամենը խոսա երևի լավ ժամանակ էր, բայց Պողոսը այս համարձակությունը ուներ անկամեն ժամանակ, երբ որ ինքը բանդարված էր, երբ որ ինքը հալածված էր, երբ որ ինքը այն մշակույթի մեջ, որ ավետարանը քարոզեր, այդ մշակույթի կողմից ինքը ընդունված չէր ու իրան դրել էին բանդի մեջ, միևնույն է, ինքը համարձակ էր ավետարանը քարոզելու մեջ։ Գիտեք, իրականում մեր կյանքի մեջ մենք ամեն մեկս ունենք կարիք նմանատիպ համարձակության,
նմանատիպ համարձակ ձևով կապնելու, համարձակ ձևով աստվածայինը հրճագելու համար։ Գիտեք, այս ամենը խոսա մեր ունեցած ներսի հավատքի մասին։ Գիտեք, յուրաքանչյուր քրիստոնյան իր կյանքի մեջ կամ ունի լեցուն հավատ, կամ հավատքի փոխարեն ունի վախեր։ Եթե ունի վախեր, ինքը երբեք համարձակության քայլ չի կատարել, բայց եթե ունի համարձակություն, հավատ, ինքը կհամարձակվի խոսալու։ Պողոս Առաքյալը ինքը հետևյալը կհայտարարել. «Հավատացին քո այդ պատճառով էլ խոսացին»։ Երբ որ դու կհավատաս, դու կհամարձակվես խոսալ։ Երբ որ դու կհավատաս, դու լեցուն ես հավատքով, դու կհամարձակվես աղոթել։ Երբ որ դու կհավատաս, այդ հավատը քեզի կբավե համարձակության աշխատումը կատարելու։ Համարձակության կառնելու այն դիշքի մեջ, որի մեջ Աստված քեզի կանչել է, որովհետև շատ ու շատ անգամ մարդիկ իրանց ինքնությունը կկործնեն, իրանց արժանապատվությունը ու արժեքը կկործնեն վախերի պատճառով։ Ինչու համար, որովհետև ինչ-ինչ բաներից կվախենան, ինչ-ինչ բաների մեջ տարակուսած են, ինչ-ինչ բաների մեջ հույս չունին, ու վախը կուկա իրանց փակելու համար, վախը կուկա իրանց կործանելու համար, ու ապագայի վախը անգամ, ինչ որ բան կործնելու վախը մարդուն կկամե անհավատության մեջ, բայց Աստծո կամքը մեր հավատքով առաջ ընտանալն է։ Ու երբ ամեն կանիք էս հավատքի աստվածային դիշքի մեջ, իրականությունները ավելի ավելի սկսե շարժվել մեր կյանքերի մեջ։ Արեք միասին նայենք Եբրայեցիների թուղթը, Եբրայեցիների 13-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք հետևյալ խոսքերը, որ ես վերցրել եմ դժվարություններու համարձակ։ Գիտեք, շատ անգամ մարդիկ կնայեն, եթե իրանց կյանքի մեջ որևէ դժվարություն կա, ուրեմն պետք միասին նայենք 5-րդ խոսքից մինչև 7-րդ խոսքը։ Բաշկը առանց արձատասիրության լինի, բավական համարեք այն, որ ձեռներումը դունեք, որովհետև ինքը ասաց, թե չեմ թողա քեզ և երեսիս չեմ կծի քեզ։ Այս համարը խոսա հետևյալի մասին, ուղղակի բավարարված վիճակ ունեց։ Անկամ քո դժվարությանը, դու քո աղքատությանը մեջ բավարարված վիճակ ունեցի վստահելով Աստծուն, որովհետև խոստացել է, որ երբեք քեզ չի թողնում, երբեք քեզնից երես չի դարձնել, ու շարունակության խոսքը, այնպես որ համարձակ ենք ասելու, Տերն է իմ օգնականը, և ես չեմ վախենա, ինչ կանի ինձ մարդը։ Գիտեք, հաջորդ խոսքը շատ զորավոր է, կհամարձակվենք ասելու։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մարդուն կհարցնես, ինչպես ես, ինքը չի համարձակվի սել, որ ամեն ինչ լավ է, որովհետև ինքը Աստված ունի, ինքը գնայ իր խնդիրներին ու խոսա խնդիրների մասին, ցույց տալով, որ կաներ վիճակը լավ չէ, այո, կա դժվարություն, բայց քանի օր դու հույս ունիս, քանի օր դու հավատք ունիս Տիրոջ վրա, դու համարձակությամբ խոսա, որ Տերը իմ հետ է, ես համարձակ եմ խոսքի մեջ։ Գիտեք, շատ անգամ, եթե դուք բոլորը դուցեր նկատել եք, երբ որ անձիկը հարցնեն, ինչպես ես ին պատասխանս է, փառք Աստծու լավ է։ Գիտեք, շատ հրաշալի պատասխան են ձի համար։ Գիտեք, դուք երբևից եք մտածել, որ կա ժամանակ ես էլ ունիմ դժվարություն, կա ժամանակ ես էլ ունիմ կարիքներ, կա ժամանակ կան խնդիրներ, որոնց լուծումը պիտի գտնի Աստծո շնորհքով, բայց ին պատասխանը հետևյալն է, փառք Աստծու լավ է։ Գուցե անգամ ուրիշ բառերով, բայց ին պատասխանիս մեջ համարձակություն կա։ Գիտեք որն է պատճառը, որովհետև ես գիտեմ, Տեր ունիմ երկնքում, ով երբեք ինձ չի թողա։ Ու պետք չէ նայել այն դժվարությանը, որը դու ունիս, այլ պետք է նայել Տիրոջը, որովհետև ինքը խոստացավ, երբեք է չի թողնելու։ Գիտեք, շատ անգամ մարդիկ կմտածեն, լավ, եթե ինչ-որ բաներ են, չէ, ինչու համար ես խոսամ համարձակությամբ, որպես այդ ինչ-որ բաները փոխվին, որովհետև քո խոսքը խոսակ ունեցածդ հավատքի դիշքի մասին։ Գիտեք, շատ անգամ քրիստոնյաները իրանց խոսքերի մեջ այնքան անհավատ հայտարություններ կենեն, որ նրանք իրան չեն մտածել, թե հուսանք լավ կերևի ամեն ինչ։ Անհավատությունից դարձի հավատացյալ։ Գիտեք, սիգան հավատի խոսքը։ Այո, դու կհոսա, դու վստահ դեր ես, որ ամեն ինչ լավ կեր։ Քանիս դեք վստահ որ Տերը դե օրդնեց ես։ Գիտեք, շատ անգամ մենք հուսյալ ենք, ոչ թե հավատացյալ։ Շատ անգամ մենք հուսանք, թե կփորձենք, որ լավ է լինի ամեն ինչ։ Քո ճանկերից դեք ու լավերները։ Եթե քո ճանկերից դե շարունակե փորձեք ու ոչինչ չի փոխվի,
բայց երբ որ Աստծո զորությունից եմ, ես վստահ եմ ամեն ինչ լավ է լինելու, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, այսինքն քու խոսքի մեջ դու համարձակ ես, քու դավանանքի մեջ դու համարձակ ես, դու Աստվածային դիրքի մեջ ես, ու Աստծո խոսքի հետևյալը կսե, կհամարձակվինք ասելու, Տերը իմ օգնականս է, և ես չեմ վախենա, կհամարձակվինք խոսալու, ամեն բան լավ է, Աստված իմ հետ է, Աստված իմ օշնության աղբյուրն է, ես ամենը խոսահավաքի դիրքի մասին, ու Տերը իրականում կանչել է մեր ամեն մեկին, ես հասճակումներ ու ես համարձակ դիրքը մեր կյանքի մեջ ունենալու համար։ Գիտեք, անգամ հպարտ քայլելը քայլը ուրիշ է, բայց համարձակության քայլելը ուրիշ բան է։ Երբ ոչ դու ինչ-որ գործի մեջ համարձակության քայլ կկատարես, այնքան այդ վստահությունը քո մեջ շատ, ինչի համար, որովհետև Տերը քեզ հետ է, քեզի երևույթ պետք չէ վստահելու համար, քեզի երևույթային բաներ պետք չէ, որից դու կկարճիս, դու ուղղակի հավատքով քայլ կգցես։ 7-րդ խոսքը, հիշեցեք ձեր առաջնորդներին, որ Աստծո բաները խոսեցին ձեզ, նայեցեք նրանց վարմունքի վարճանին և նման եղեք նրանց հավատքին, Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր և հավիտյան։ Աստծո խոսքը մեզիկը հրանգի է տվյալը նայեք ձեր հավատքի առաջնորդներին։ Գիտեք, իրականում մենք ամեն մեկը ունենք կարիք նայելու մեր հավատքի առաջնորդներին, նայելու եկեղեցու հովին, նայելու աստվածաշնչյան հերոսներին ու նայելու այն մարդկանց, ովքեր իրանց հավատքի կյանքի մեջ ընտածել են, հաղթել են, օգնվել են ու իրանց անունները գրված է աստվածաշնչի մեջ, ու իրանց անունները գրված է երկնքում եկեղեցու պատմության մեջ, որոնք ճանապարհ են կերտել, մենք իրականում ունենք կարիք իրանց նայելու։ Գիտեք, շատ անգամ ես այս օրինակը կբերեմ, անգամ պատգամախոսին նայելը կարևոր է, հովի ծառայությանը, ավակների ծառայությանը նայելը կարևոր է։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք ծառայողներով կհավաքվինք, մենք շատ հաճախ խոսանք այն մասին, որ մարդիկ կնայեն քեզ։ Երբ որ մարդը կտեսնի օրինակի համար, Կարենը տխուր, առանց սապրված, մի ահավոր վիճակի մեջ, որովհետև մի աշխատանք չունի ինքը, մարդը ինքը կնայե, ինչ է եղել։ Այն ժամանակ տնօրենն էր ամեն ինչ լավ էր, մի աշխատանք չունի, տխուր է, երեսի գույնը թափել, գիտեք, այդ ամենը կապ չունի, Աստված ունի Կարենը, անկախ ամեն ինչից Աստված ունի, ոչ թե աշխատանքն է մարդուն բարեկեցություն տվողը, այլ Աստծո օրհնությունն է մեր բարեկեցությունը ապահովողը ու մնացածը ինքնին իր տեղը կգնի։ Ու մենք ուզենք թե չուզենք, կարևորը եկեղեցու առաջնորդների հովի խոսքը, ու շատ անգամ ես հետևյալ օրինակը կբերեմ։ Պատկերացրեք, դուք ուղակ եկեղեցու ես ձեզի կսեմ, այսօր ես ձեր հետ պիտի խոսամ մի ամ թեմա, որ նա չգիտեմ կաներ ճիշտ է թե ճիշտ չէ, պիտի խոսամ մի բանի մասին, որը մեկ-մեկ տեղի կունենա, բայց շատ անգամ տեղի չի ունենա, հրաշքները, որոնք որ շատ անգամ Տերը չի գործել հրաշքներ, բայց մեկ-մեկ բացառություն կենի գործելու համար։ Գիտեք, ես ձեր հետ անհավատություն խոսացի, նման դեպքում ես պետք չնայեք ինձին, բայց երբ որ ակուկակ ու ես ձեզի կքաջալերեմ, ձեր հավատքը կբարձրնա, դուք ավելի կկանիք հավատքի դիսկի մեջ։ Գիտեք, շատ անգամ երբ որ մարդիկ ու կան իրանց հետ սկսեմ գզրուցել, գիտեք իրանց հետ ինչ տեղի կունենա, իրանց կբերեմ մի անվիճակի մեջ, որ դուք ու խնդրիդ նաև շատ փոքր, շատ անգամ այդ խնդիրը մի մեծ է ծրա, մի մտածի, վայ, այդ խնդիր օրատը ունիս, գիտեք, շատ անգամ մարդիկ սկսեմ մի ամ խնդիր ունի, այնքան դժվար է ինձի համար, չգիտեմ ինչ ու դի դուրս կամ ես իրավիճակից, սկսեմ լավ, դե խնդիր է սա, խնդիրը կսեք, սկսեմ դի քեջ, կապոտ են կանցնի, ուրիշ խնդիրներ ունիս դե չէ, սկսեմ ինչ ու իմ խնդիրը կամ փոքր է, ա փոքր է, որովհետև մեծ Աստծո առաջ քո խնդիրները շատ փոքր է, ուղղակի դու ունիս կարիք հավատալու, ոչ թե քո խնդիրը մեծը ծնելու, իշքան մեծ է, իշքան դժվար է, իմ մոտը չի ստացվի, ես չեմ կարողանա, ոչ, մենք ամեն բան կարող ենք, ու մենք ենք այդ խնդիրները Հիսուսի անունով փոխածնողը, ու խնդիրը այնքան իշքան փոքր է, այնքան կտեղավորվի քո ձեռքի մեջ, ու այնքան ավելի ավելի քո ձեռքով շփորդելու դեպքում շատ ու շատ ավելի հեռու կես դա։ Ինչու համար դու ես այդ խնդրին գնահատական տվողը, ինչու համար մենք համարձակ ենք գնահատական տալուց, որովհետև մենք ամենակարող Աստված ունենք, ու Աստծո խոսքը հենց այդ մասին ենք խոսա, որ համարձակ ենք խոսքի մեջ,
ու նաե այն առաջնորդներին, ովքեր իրանց ընտանիքը գնացել են, անկամ Հիսուսը ինքը, Պողոս առաքյալը, Պետրոսը, Դանիելը, Հեսուն, Դավիթը, այդ Աստվածաշնչյան հերոսները, ովքեր իրականում պատմություն են կերտել, մենք ունենք կարիք նայելու իրանց, Դանիելը չվախեցավ ու աղոթեց, Դանիելը երբ որ առյուծների կողմ կգցեն իրան, ինքը վախեցած չէր, ինքը չէր երերա, ինքը չէր տողա, ինքը համարձակ էր, ինքը գիտեր ինչ երել է, ինքը աղոթել է Կենտանի Աստծուն, անկամ առյուծների կուբի մեջ է, եթե անկամ Տերը չպահեր իրան, ինքը գիտեր, ինքը տեղափոխվելու է երկին, ու ինքը աղոթել է, ինքը ճիշտ էր է, ինքը ճիշտ քայլ է կատարել, երբեք ինքը իր հավատքի մեջ չերերած, գիտեք շատ անգամ, երբ որ դու համարձակությամբ ինչ-որ քայլ կկատարես, թշնամիկը մոտենա քո ագաժների, չի մոտենա, ուղղակի հեռվից այդ նետերը կգցե, եթե սխալվիս, եթե տուժվիս, ինչ գործ ունես, կամ արագնի կնա, ինչ գործ ունես այս բաները գերած, ու հանկարծ դուք մտածես, հը, կարող է ճիշտ է, մեկ չունի ռացիոնալ մտածել իմար, դատարեկը ռացիոնալ մտածել, հավատքով մտածել, համարձակության քայլեր է, գիտեք շատ անգամ մենք այնքան իրատես ենք, որ ամեն ինչ գնայինք շոշապենք երևույթ եղնի, քայլ կգցես ամեն ինչ երնի, քեզ մեծ խոստումներ տան, հետոնով դու քայլ ես, այդ ամենի մեջ չկա հավատքը, հավատքը չերևացած բաների ապացույցն է, այսինքն այն ինչ որա չի երևա, հավատքով դու կշարժվիս դեպի օգնությունը, ու մենք ունենք կարիք համարձակության կազմելու, գիտեք որն է պատճառը, ինչու համար մենք պետք է համարձակվենք, Պողոս առաքյալը այս հարցին շատ հրաշալից է, ով կպատասխանե, բայց ես փորձեմ, քանի որ համարները շատ են, ընդանուր միտքը արտահայտեմ, երկրորդ կորինթացիների երրորդ գլխի մեջ, առաքյալը կխոսա հոգու պաշտոնի մասին, որ շատ ավելի փառավոր է, քան Մովսեսի միջոցով տրված պաշտոնը, ու առաքյալը ինքը շեշտադրել հետեւյալը, հոգու պաշտոնը ավելի փառավոր է ու հույս ունենալով շատ համարձակ ենք այդ պաշտոնի մեջ։ Քանի որ հոգու պաշտոնը ավելի փառավոր է ու այդ ամենի հույսը մենք ունենք շատ ավելի համարձակ ենք մենք այդ պաշտոնի մեջ։ Գիտեք մարմնի պաշտոնը, օրենքի պաշտոնը կամ փառավոր չէ, իշքան հոգու եւ շնորհքի պաշտոնը, այդ պատճառով առաջալի ինքը ավելի համարձակ է։ Այն փառավոր ընտածք է, զորությունը, օրհնությունը, այն ներկայությունը, որը Տեր ունի մեր կյանքի մեջ, շատ ավելի փառավոր է այդ պատճառով մենք համարձակ ենք Հիսուսի անունով, ու այդ պատճառով մենք համարձակությամբ ենք կանգնած իր ներկայության առաջ, ու այդ պատճառով մենք չենք վախենա, քանի որ Եբրայցիների թղթի մեջ անգամ շեշտադրություն կա, չեն վախենա, որովհետև Տերը չի թողնում ինձ, ինչ է անելու ինձ մարդը, ինչ անելու ես մարդը։ Գիտեք, ուզենամ ձեզ մի անգամ կարևոր հարց տալ, ձեր օրհնությունը, ձեր աշխատանքը, ձեր ընտանեկան կեցությունը, ձեր բարեկեցությունը, ձեր հաջողությունների աղբյուրը, մարդն է թե Աստված, մարդն է թե Աստված, հաստատ Աստված է։ Գիտեք, շատ բաներ մի կապեք մարդկանց հետ, շատ բաներ մի կապեք մարդկանց հետ, մենք շատ անգամ այնքան բան կկապենք մարդկանց հետ, որ իրականում իրաց ֆունկցիան չէ, իրականում իրաց չի պատկանա այդ ամենը, մենք կարծես թե հենց ձևով Աստծուց կախվածությունը կուղենք դեպի մարդկանց, դեք մարդկանցից ոչինչ կախված չէ, շատ անգամ երբ որ մենք տարբեր զրույցների մեջ ենք կամ ընդանուր առմամբ իր մեջս մի անհզոր վստահություն կա, եթե Աստված ուզենա օրհնել ինձ, ամբողջ հայ ազգը, եթե Տերը միևնույն է ես իր օրհնում, գիտեք ինչու մար, որովհետև Աստված ուզել է, Աստված ուզել է, անկախ ամեն ինչից, իմ օրհնությունը մարդուց կախված չէ, լավ մարդկանց կողքին լինել նույնպես օրհնություն է, լավ մարդկանց հետ շփվելը նույնպես օրհնություն է, մենք մարդկային գործոնը երբեք չենք անարգել, բայց մեր օրհնությունը Աստծուց է, իմ օրհնությունը, իմ աշխատանքը, իմ կեցությունը, իմ ընտանիքը, ամեն բան կախված է Աստծուց ու ոչ թե մարդուց, ամեն բան նրանով, նրանից ու թե նա է, որ ես ուղղելու եմ այդ փառաբանությունը, ուղղելու եմ իմ շուրթերի կտուղը, քանի որ ամեն բան նրանից, նրանով և թե նա է, երբ որ Աստված կուզեր, որպես ես կանգնեմ իմ ոտքերիս վրա, ոչ մի հարված չի կարող իմ ոտքերը կոտրել,
Ոչ մի անաստվածային ազդեցություն չի կարող կանգնեցնել, ինչու համար, որովհետև Աստված է ուզել։ Այս վերջերս, երբ որ Էդվարդ Երկրորդ կզրուցենք այս պատմությունը, պատմեցի, որ նոր վստահ եմ, շատերդ գիտեք, բայց նորից պատմեմ, մի ամասնավորություն ունից հարցազրույց կվերցնեն, ինքը շատ կարիքների մեջ է, դժվարությունների մեջ է, խնդիր ունի, բայց այդ ամենի մեջ սկսեին Աստված իմ Տերս է, ինքը ինձ չի թողա, ինքը իմ փրկիչս է, ինքը կորցնեց, ինքը կհոգա իմ կարիքներս, ու հանկարծ մի ամատեիս մարդ էս հարցազրույցի լսեց։ Սա ես Աստծուն չեմ հավատալ, նա ես հավատացյալ կնոջ գլուխն ինչ է դեր։ Ու կկանչի իր ապնականին, կսե մեծ գումար կվերցնես, մեծ գումար, որ նրա իր տարիքները ծածկելու մի քանի անգամ ավել է, կտանիս ես ընտանիքին։ Բայց երբ որ հարցրեց ով է ուղարկել, ասես ոչ թե Աստված, այլ կսես Սատանեն ուղարկել։ Այս մարդը կեստա իր ապնականը կվերցնի, այդ մեծ գումարը կամ կտրոնը կվերցնի բանկի, կեստա այս տան դուրը կթագե, այս կինը ժպիտով դուրը կպացի, ինքնը ժպտալով կսե, ես ձեր համար մի հատ մեծ գումարի կտրոն եմ բերել, այս կինը կվերցնե, կսե շնորհակալ եմ, կսե բայց քեզ չի հետ աշկրե, ով է ուղարկել այս գումարը։ Դեք որ եք ես կնոջ պատասխանը։ Եթե Աստված կամենա, անգամ Սատանան կարող է ուղարկել։ Ո՜, Աստված կամեցել է, որ Սատանան ուղարկել է։ Աստված կամեցել է, այսինքն անգամ թշնամի, դու կպատկերացնես, ես կմտածեմ այս օգնականը, երբ որ կեստա ու իր այդ ղեկավարին, ատեի շեֆին, կսե այս կինը սպես պատասխանել, այս մարդը դեպրեսիայի մեջ կգնի։ Ինչու համար ինքը հազարավոր, տասնյակ հազարավոր դոլարներ գումար է տվել, բայց մի հատ հզոր հայտարարություն, եթե Աստված կամենա, Սատանան էլ կարող է բերել ու տալ։ Դեք իրականում շատ հզոր է։ Մի հատ համարձակության Աստվածային դիշ, մի հատ Աստվածային դիշ, որի մեջ մենք ամեն մեկս իրականում ունի կարիք կանգնելու։ Մեր Էդվարդ եղբայրը, երբ որ ճամբարներում եկել էր ու կծառայել, ինքը խոսած իշխանության մասին, ինքը քսել երկրորդ ներկությունների ու հալածանքների մեջ էինք մենք եկեղեցով, քսել իմ մեջս վախեր եկավ, ու քսել վախերի պատճառով ես գնացի իմ հովիս մոտ, ու իր ասեցի ես մեր շաբաթով կարասնանամ աղոթքի ու ծոմապահության մեջ, քսել հովը սնձի օրհնեց ու վարկեց, քսել գնացել եմ, առանձնացել եմ ծովի ափի, լավ տեղ որ կմնամ, ծոմ կպահեմ, կապոտեմ, Տեր Աստված խոսա ինձ, Տեր Աստված խոսա ինձ, Սե 5-րդ օրն է, 6-րդ օրն է, լռություն է, Աստված չի խոսած է։ Ու կսե դուրս ելածովի ափին պտտվելու, կսե գա ավազի վրա ու քնա, կսե քնա հանկարծ լսի Աստծո ձայնը, ինչը քո լսեց ձեր հիշի ձեր։ Մեր չեք եղել ուսը։ Աստված իր հետ խոսած։ Ինչ։ Աստծո ձայնը լսելուց միան ձեր լսելուց կզարթնի։ Ինչ ես եկել ստեղ ու իմ երեսս կփնտրես։ Այ խերջ մարդ, ես քեզ իշխանություն եմ տվել, ինչ ես եկեք ու խերջությունդ կծուծադրես։ Սկսեցի մի կսպասվել, ես գաց իմ ներսիցս այդ հանդիմանությունը, ում կփնտրեմ, Աստվածն ձեդ է, ում իսկ վախենամ, Աստվածն ձեդ է, ու սկսեցի ահոտել իշխանությունով, թե շնորհակալ եմ, որ դու ձեդ ես, սկսեցի կապնել այդ իշխանության դիշքի մեջ, ու ինքը իրեք բանի վրա շեշտ կտներ, ճանաչեր քո իշխանությունը, ընդունել քո իշխանությունը եւ գործել այդ իշխանությունով, ու քսե դիեք բանին կյանքիս մեջ տեղի ունեցավ, ես կաղնել եմ, կաղոտեմ այդ վախերի դեմ կխոսամ, ու Աստված սկսեց ինձ օրհնել ու բարձրացնել։ Գիտեք շատ անգամ մենք թույլ տվանք, որ վախերը մեզի գցեն մի անկրոնական խերջության մեջ, դու չես կրնում, քո համար դժվար է, այս խնդիրները կա, այս իրավիճակները կա, ու գիտեք, երբ որ ինքը կպատմեր իր վախերից, այդ վախերին դու մենք ծանոթ չենք, այդ վախերը շատ ավելի ուրիշ վախեր են, ինքը կսես կզանգեն ու ինձ կսպառնային, որ քո երեխեքի կսպանեն, որ դու Քրիստոս կխարոզես, քո երեխեքի կողմնան կտանին, քո աղջիկների դես բանը կենեն, քո ընտանիքդ կոչնչացնեն, քո տունդ կայրեն, այն նման հարցակումների միջոցով, որ այդ վախերը եկել է, բայց հանկարծ սկսեց Տերը խոսած ընձեր, ես կաբնա իշխանությունով, մարդը ինձ ինչ կարող է անել, Աստված ընձեր է,
մարդը ինձ ինչ կարող է ներ Աստված ընձեդ է, ու գիտեք իրականում շատ հզոր է, անգամ այդ վախենի ազդեցության տակ, պետության կողմից, կառավարության կողմից ունենա սպառնալի Քրիստոսին քարոզելու մասին, այդ ազդեցությունների տակ տերը իր անօրդն ու բարձրացրել է, կաղնի քո իշխանությանդ մեջ, ու կսես կաղնամ, ես տեսա իմ խերջությունս, բայց տերը ընձեդ է, դերը մեր ամեն մեկի հետ է, մենք ունին կարիք հայտարելու, տերը ինձ է դոնար, ինձ ոչինչ չի կարող անել, ու իրականում իրականքի մեջ մարդը ոչինչ չես կարողաց է անել, ինքը մինչև ես քարոզել է Քրիստոսին, այսօր էլ կքարոզել, թե ուրիշ երկրի մեջ, բայց ավետարանի լուրը կտանի, ոչ մեկ իրան, ոչ իրան, ոչ իրան դանիքին, ոչ մի բան չի կարողաց է անել, որովհետև տերը իր հետ է, որովհետև տերը մեր հետ է, ու մենք ունին կարիք նման օրինակները լսելով մեր հավատքի դիշքի մեջ բարձրանալու, տերը մեր հետ է, գիտեք երբ խոսանք համարձակության մասին, գիտեք շատ անգամ ինչը նորա ցույց կտա գործնականում մեր համարձակությունը, գիտեք ինչ է ցույց տալիս մեր համարձակությունը, ուղղակի եկեղեցի կալկնալը ցույց չի տալիս, առաջինը քո խոսքը, երկրորդը քո նվիրումը, երրորդը քո զոհաբերությունը, դու հավատարմությունը դասանորդի մեջ, ու շատ ու շատ նման կետեր, եթե դու կհավատաս, դու տվող ես, եթե դու կհավատաս, որ Աստված է քո Տերը, դու կնվիրվիս իրան անմնացով, եթե դու կհավատաս, որ Աստված երբեք է չի թողա, դու չես խնայել քո գումարը Աստծուն տալուց, դու առատությամբ կսերմանես, եթե դու կհավատաս, որ Աստված քեզ հետ է, դու համարձակությամբ կխոսաս Աստծո կրամքի վրայով, երբ որ կհավատանք այդ հավատքը ունի գործողության նշաններ մեր կյանքի մեջ, դու չես կարող քո գումարդ խնայել ու խոսալ հավատքի մասին, դու չես կարող քո նվիրումդ խնայել ու խոսալ հավատքի մասին, երբ որ դու ամբողջովին կնվիրվիս, երբ որ դու անմնացորդ կնվիրվիս, այս ամենը կխոսա քո հավատքի համարձակության մասին, երբ որ դու չես խնայել քո լավագույնդ կբերես տիրոջ առաջ, այս ամենը կխոսա քո հավատքի ու համարձակությանդ մասին, գիտեք իրականում մեր գործողություններն են խոսածողը, թե ով ենք մենք, իրականում երբ որ մենք վերջնենք, ինչ չափով նվիրում ես դու ունիս, դու դուրից ավել համարձակություն չես կարողանա ունենալ, որովհետև դու քո նվիրումով սահմանափակել ես քո համարձակության կարգերով դիշքը, ինչ չափով ես դու կնձայես տիրոջը, ինչքան ես դու հավատարում ես դասանորդի ու զոհաբերության մեջ, գիտեք հիմնականում մարդիկ ինչու համար հավատարիմ չեն, որովհետև կափսոսան, որովհետև կվախենան, թե ինչով պետք է ապրին, որովհետև կվախենան տալուց, կվախենան առատությամբ զոհաբերելուց, ու վախը նորից իրանց կյանքի մեջ կխոսա, վախը նորից իրանց կպահե, բայց երբ որ մարդ ինքը հավատքով կայք է, իրականում Տերը իր կյանքի մեջ օգնություն կբերի, գիտեք գործնական բաների մեջ, որ ես ձեզիք տանի, քանի՞ս տեք այսօր վախեցի առատությամբ զոհաբերելուց, քանի՞ս տեք այսօր ձեր դասական զոհաբերությունը բերել, այդ մետաղադրամը, որ նրա միշտ կմտածեք, թե լավ է էլի, թե ես սովորել եմ, թե իմ կարողությունը սես է, ու ինքդ քեզի կարտարացնես, քանի՞ս տեք ուզեք ֆինանսապես ճեղքում ապրել ձեր կյանքի մեջ, ուզեք թե չէ, ուզեք թե չէ, եթե ուզես քո հավատքով քայլ դես, իրականում ուզենալ է հետ է, իհարկե շնորհակալ եմ անկերտության համար, շատերը բոլորը ձեր չպարտացրեցիք, բայց եթե ուզես քո հավատքով քայլ դես, գիտեք ես ամենը ես փորձառաբար անցել եմ, ինչքան դժվար է եղել, ինչքան ավելին եմ տվել, ինչքան դժվար է եղել, ինչքան ավելին եմ նվիրվել, գուցե եթե դուք մտածես, թե ես հովիվ եմ, ես հովիվ չեմ ծնվել, քայլը դեր առու, դուք տեսնես Տերը քեզի կօրնեն, գուցե դուք մտածես, թե դու աշուն ես, դու պարտավոր ես ելնելու, կներեք ոչ մեկս էլ ոչ մի բան պարտավոր չենք, բայց կենենք Աստծո պատվի համար ու առաջ շարժվելու համար Իսուսի անունով, ինչու համար, որովհետև համարձակությունը ինքը գործնականի մեջ խոսա, համարձակությունը գործնականի մեջ խոսա, ու գիտեք այդ համարձակության դիշքը մեր ամեն մեկի կարիքն է ունենալու կապնելու համար, անգամ Աստծուն մոտենալու համար, Եբրայցիների 10-րդ գլխի 15-րդ խոսքը հետևյալն է ասում, մենք սրբարան ենք մտնում համարձակության, Սուրբ Տերը մտնելու համար մենք ունենք այս համարձակության կարիքը,
Գիտեք ինչու համար շատերը ուղղակի կարոտել ու աղոտքից ավելին չեն ենե, բայց շատերը ուղղակի կմոտենան Աստծուն, շատերը կմոտենան Աստծուն։ Երբ որ մենք ճամբարի մեջ ենք, նա հզոր մոտեցում են ունեցել Աստծուն։ Այնքան հզոր, այնքան իրական, անկամ Աստծուն հզոր մի խոստում են վերցրել, անկամ Ռաֆի եղբայրը օշնել է այդ խոստումը, գուցե չեն մտածել, բայց օշնեց այդ խոստումը, գիտեք հետաքրքիր է, Աստծուն կամ իրան ավելի ավելի մոտենալն է։ Աստված իրական Աստված է, Աստված իրական Աստված է, ու մենք ունենք կարիք մոտենալու իրան, հպվելու իրան, մենք ունենք կարիք մոտենալու իրան ու իրանից պատկան վերցնել, դատարեք ուղղակի աղոտելուց մոտեցեք իրան, Աստծո խոսքը 21 սուրբ տեղը մտնելու իրավունք ունենք համարձակության, մենք սուրբ տեղը կմտնենք համարձակության, մենք ուրիշ խոսք արդեն Եբրայեցիների 4 գլուխ 16-րդ խոսքը ասում է, համարձակության մոտեցեք շնորհացածին, երբ որ կանգնի Աստծո առաջ, համարձակության կանգնի իր առաջ որպես ոստի։ Գիտեք շատ անգամ ինչը կխանգարում է համարձակության կանգնելը, մեր խիրճը, մեր ներսում գտնվող Սուրբ Հոգու վկայությունը, որի վկայության արդյունքում մենք գիտենք ինչ որ բաներ են չէ մեր կյանքի մեջ, ինչ որ ոլորտներ են չէ հավատարմության առումով, նվիրումի առումով, եսակենտրոնության առումով, այս ամեն ինչ ավելի ավելի մեզի կսրգե ու կսահմանափակե, բայց երբ որ դու ճեղքում ունիս քո նվիրմանդ մեջ, երբ որ դու ճեղքում ունիս քո զոհաբերությանդ մեջ, երբ որ դու ճեղքում ունիս ավելի ավելի քո խոսքերին մեջ, համարձակության կկառնես իր առաջ։ Գիտեք, ուզենամ ամեն մեկին նա հարց տամ, վստահ եմ գիտեք պատասխանը, գիտեք ամեն մեկս մի օր դիտեք այս երկիրը, ամեն մեկս մի օր դիտողանք այս երկիրը, ու անկախ ամեն ինչից, թե որն է այդ օրը ու ինչ ճանապարհով է այդ օրը գալու, մենք ունենք կարիք համարձակության պահելու ու շարժվելու, ոչ թե վախով։ Շատ անգամ մարդիկ կվախենան իրաց կյանքը պաշտպանած լինելու համար, իրաց ընտանիքը, իրաց կեցությունը, իրաց ապահովությունը, իրաց ապագան պաշտպանած լինելու համար, բայց գիտեք ավելի ավելի շատ կգործունեն, ավելի ավելի շատ կգործունեն, Հոբի կրկի մեջ նա խոսքը ասել է, «Այն ինչից կվախենայի, ինձ պատահեց»։ Այն ինչից կվախենայի, ինչու համար կվախենաս, ինչու համար կվախենաս կորցնելուց, որպեսի կորցնես, ավել լավ է չվախենաս կորցնելուց, որպեսի ոչ թե չկորցնես, այլ գտնիս, այլ ավելին ունենաս, այլ ավելին օրհնվիս, ավել լավ է ուղղակի չվախենաս, կառնիս համարձակության, կառնիս այդ օրհնության մեջ շարժվելով, կառնիս ավելին ունենալու համար, որովհետև Աստծո կամքը անկամ իրան մոտենալու մեջ համարձակությունն է։ Գիտեք ձեր խոսքերի մեջ, ձեր ապրած կյանքով ու ընթացքով ունեցեք մի հատ համարձակության դիշ, ունեցեք մի հատ դիշք, որի մեջ կա խիզախություն, որի մեջ կա համարձակություն, որի մեջ կա վճռականություն, քո նվիրումովը, քո տիրոջը հանձնվելովը, քո իրան ծառայելովը, անմնացորդ ծառայելովը, անմնացորդ հանձնվելովը, անմնացորդ ներդնելովը քո գումարը։ Գիտեք շատ անգամ, երբ որ մենք գումարի մասին խոսանք, դե կուզենամ ձեզ հետևյալը ասել, ձեր մեջ եղած են մարդիկ, ովքեր տասնորոշ չեն դար, կուզենամ հարցնեմ ձեզի, հարսցել եք թե չէ, թե հարսցել եք, ասենք մենք էլ չտար, այդ այդ մարդիկ, ովքեր հավատարի մենք կարնամ ասեմ իրաց կյանքի մեջ փոփոխություն կա, իրաց կյանքի մեջ փոփոխություն կա, որովհետև հավատարի մենք, գիտեք շատ անգամ մենք մտածենք, չտանք որպեսի պաշտկերը սպագենք ու միշտ պաշտկեր ունի, չտանք որպես այս կարիքները հոգանք ու միշտ կարիքներ ունի։ Գիտեք անկամ իրատեսությունը վախի պատճառով մարդիկ կկործնեն, կկործնեն վախի պատճառով, բայց երբ որ դու կգանիս մի համաստվածային դիրքի մեջ, ես մի անօրինակ քիչ մի համաստծո ծառա ինքը սաղ իհարկե է մեծ բաներից իրան խոսային, բաները հերթատեսություն ունեին, մեծ ծրագրեր ունեին, ես կարծեմ ինքը կխոսար 7-8 միլիոն դոլարի մասին ու կսեր մեզ ինքան փողեր, 7-8 միլիոն դոլար, ու կսեր մենք աղոտեինք, բայց 5 միլիոն դոլար ունեինք, այս կսեր քիչ է, մեզի 7-8 միլիոն դոլար էր դեր, երբ որ է թվերը կսեր բանկերը ինչը, բայց դերսում հնարավոր է պես դրեր, կսեր տերը խոսած ընդը, զանգեցի մի համաստու ծառայի ասեցի, աղոտեմ ձյանվար, ինձի պետք է 7-8 միլիոն դոլար փող, սա կաղոտեմ, ասեց մենակ մի աղոտ է, գնա ու ստացի 1 միլիոն դոլար գումար են ուղարկի քո հաշվի համար,
մեկ միլիոն դոլարը զոհաբերել ծիրա։ Սեպտերը հոգաց ամեն կարիքը, որի կարիքը մենք ունենք։ Դեպ մի Աստվածային բանալի է։ Պարզեն մի կսին ծեցի, թե մի ամեսը։ Ինքը իր ունեցած 1 միլիոն դոլարը կզոհաբերի կներդնե ուրիշի ծառայության մեջ, որովհետև ինքը ունենա 7-ի ծուտը։ Մենք մտածենք, իմ ունեցածը 10-ի վրա 20-ը ավելացնեմ մեր բանի կրասնին։ Ուզես ծուն ունենաս 10-ը զոհաբերել։ Կարողացի դա։ Քանի՞ս է ուզեք ձեր կյանքը ողնված ու կարևոր է։ Իրականում ուզեք տվեք Աստծուն այդ կյանքը։ Ուղղակի այսպես վերցրեք ու տվեք իրան։ Այդ ժամանակ ողնված ու կարևոր չէ։ Այդ ժամանակ պաշտպանված կլինի։ Իսկ կան դողակ դուք ձեր կյանքի վրա ինքանքը կորցնեք։ Հիսուսը ինքը շատ հստակ բարձրացրի։ Ով որ ուզենա չկորցնե, կկորցնե, բայց ով որ չկորցնե, ձեր ավետարանի համար անպայման ինքը կգտնի։ Քանի՞ս եք պատրաստ ձեր կյանքը տալու Աստծո։ Իրականում տալու, կիրակի օրը հավաքվել գալու մասին չի խոսքը։ Իրականում տալու, ծառայելու իրան, նվիրվելու, ընծայվելու, ամբողջովին ուղղակի ներդրվելու իր գործի մեջ, իր կյանքի մեջ, հենց այս ժամանակը որ ամենը շատ է։ Հենց այս ժամանակը որ ամենը ավելի ավելի կօգտվի։ Ու գիտեք իրականում Աստծո օգնության ճանապարհը հենց այս ճանապարհն է, որովհետև համարձակությունը ոչ միայն խոսք է, այլ նաև գործողություն է, որ նրա մեջ դենենք։ Գիտեք, մեր ամեն մեկի նվիրման գործի մեջ մի հատ խանգարող հանգամանք կա։ Պատճառները։ Պատճառները։ Միշտ պատճառներ կունենանք չնվիրվելու, պատճառներ կունենանք չգործելու, բայց Աստծո կամքն է պատճառները կողքի դնել։ Անկամ եթե կողքի դնելու արդյունքում մենք ինչ-ինչ չափով կդժվի, կփոխենք Աստծո երեսը։ Ուզենամ պահունիք ոգի հենց ես մտքով ուղակի մեր նվիրումը Աստծո առաջ բերելով, մեր համարձակության դիշքով Աստծո առաջ կանգնելով, անկամ խոստացեք Աստծուն, ձեր նվիրումով փաստեք ձեր համարձակությունը, ձեր խոսքերը թողեն ինտերական խոսքեր, ձեր խոսքերը խոսքերի մեջ թողենի համարձակություն, թողենի վստահություն, որ Տերը քեզ հետ է, դու երբեք մարդուս չես վախենում։ Շնորհակալ եմ սիրելի Աստծո, շնորհակալ եմ սիրելի Աստծո, շնորհակալ եմ սիրելի Աստծո։ Քանի՞ս եք մտածեք, որ այս խոսքերը հենց ձեր համար են։ Քանի՞ս եք մտածեք, ձեր վերև պայք, քանի՞ս եք մտածեք, որ այս խոսքերը հենց ձեր համար են։ Այո, հենց ձեր համար են։ Հենց ձեր համար են այս խոսքերը։ Հենց ձեր համար են։ Գիտեք ինչու համար, որովհետև Աստված ամեն մեկի ուզը օգնել ու բարձրացնել։ Աստծո ամեն մեկի ուզը օգնել ու բարձրացնել։ Աստծո կամքը չէ խենք չի վիճակը, որի մեջ դու կաս։ Անկամ այդ եղբոր օրինակի մեջ մենք տեսնենք, մարդ իր խերջությունից կարող է աղոտել, մարդ իր խերջությունից կարող է ծոն պահել, որոնք իրականում հոգևոր բաներ են, բայց մենք դա աղոտենք ոչ թե մեր խերջությունից, այլ սիրուց դուրս գալով։ Իրահետ իրական հանդիպում փապակելով արել։ Շնորհակալ եմ սիրելի Հայր, շնորհակալ եմ սիրելի Հայր, շնորհակալ եմ սիրելի Հիսուս, շնորհակալ եմ սիրելի Հիսուս։